Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել են քրեական վարույթներ ընտրակաշառք տալու, ստանալու, ինչպես նաև ընտրության ժամանակ բարեգործության արգելքը խախտելու առերևույթ հանցագործությունների վերաբերյալ քրեական ոստիկանությունից և ազգային անվտանգության ծառայությունից ստացված հաղորդումների հիման վրա։ Ստացված տվյալների համաձայն ընտրողին առաջարկվել է ընտրակաշառք Գյումրիի ավագանու արտահերթ ընտրություններում առաջադրված կուսակցության օգտին քվեարկելու պայմանով։ Տվյալներ են ստացվել նաև նույն համայնքի ավագանու ընտրություններում առաջադրված կուսակցության անդամի, ինչպես նաև լիազոր ներկայացուցչի կողմից բարեգործության անվան տակ ընտրողներին որպես ապրանք վառելափայտ տալու, փողոցների խճապատման աշխատանքներ կատարելու, տարազների և այլ գույքի ձեռքբերման գումար խոստանալու մասին։ Հիմա չեմ փող կֆռա, բայց սու մասին հեչ մարդ պիտի չիմանա, էլի, գիշ։ Այնպես մարդ ունի, որ խոսքի էն որ 100% գիտես, որ ես շատ կընտրե։ Հետո կշտարեմ, հա, պես չոր։ Մնա, թե մերը, թերը, չոգի, դրա համար գիտես իշխես, պես եմ, ով փող տվավ, իրան է կընտրեմ, այդպես է։ Հիմի քանի ընտրությունները չի եղել, ամեն ինչով քեզի կօգնեն։ Սոնարը խոսքի նայ, քնասի մեծ, Հա։ Հետ են բերել այդ չոգի, կամ այդ մարդուն փողը չտաս, այդ փողը դնես ջեբդ։ Որ ես եմ, որ այսքան մարդ կա, որ ա խոսքի ձենը, այսքան ձեն կա։ Իրանք է փողը կու տան, էլի։ Ինչով օգնենք ձեզի, սա։ Մենակ ձայնով, եթե կրնաք։ Տարազները ինչով կրաստու բան են էս։ Կրնանք մենք ֆինանսավորենք, ասենք տարվա մեջ երկու տարազ է պետք որ կարվի, այդ տարազների գումարը մենք տանք։ Երեկվա փեդի հարցը ինչ եղավ։ Կադրել են վայ, այդտեղ նայենք ինչ է։ Որտեւ ես պիտի Սևյան։ Հա։ Երեկ ես մայլ եմ ֆռացի, ես մեր ցուցակում գրել եմ։ Այսօր էլ Սևյան պիտի ֆռանք։ Թե կուզես դու արի, ելի դուրս մի այդտեղ եմ փեդը կբերի։ Հանգեցի գրեցին, գնա դուրը էլի կանի փեդը պիտի բերեմ։ Թե երևի մի կուբում կար բացի, Երևի, էլի, կանում կեղներ։ Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից քրեական ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության հետ ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ նշված դեպքերի բոլոր հանգամանքները պարզելու և դրանցում ներգրավված անձանց հստակ շրջանակը բացահայտելու ուղղությամբ։ Հակակոռուպցիոն կոմիտեն ընտրական գործընթացի բոլոր մասնակիցներին հորդորում է դրսևորել պատասխանատու վարքագիծ, զերծ մնալ ընտրությունների բնականոն գործընթացը խաթարող հակաօրինական գործելաոճից և հավաստիացնում, որ իրավասու այլ մարմինների հետ ձեռնարկելու է համարժեք գործողություններ կոռուպցիոն բնույթի նմանօրինակ արարքները բացահայտելու և չեզոքացնելու ուղղությամբ։ Միաժամանակ կոմիտեն ակնկալում է ազատ ու թափանցիկ ընտրություններ անցկացնելու հարցում շահագրգիռ քաղաքացիների համագործակցությունն իրավապահ մարմինների հետ, այդ թվում հանցավոր ընտրախախտումների վերաբերյալ տեղեկություններն անհապաղ վերջիններիս հայտնելու եղանակով։ Ծանուցում. հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։